լավագույն բուհերն են, առաջին տեղում ըստ ազգային վարկանի շահորման համակարգի Երևանի պետական համալսարանը, երկրորդ տեղում հայ-ռուսական սլավոնական համալսարանը, երրորդ տեղում Երևանի պետական բժշկական համալսարանը, չորրորդ հայաստանի ամերիկյան համալսարանն է, 5-րդը պոլիտեխնիկա, 6-րդը ֆրանսիական համալսարանը, 7-րդը ճարտարապետաշինի արական ազգային համալսարանը, 8-ը մանկավարժականն է, 9-ը Բրյուսելն է, եւ 10-ը եզրափակում է տնտեսագիտական համալսարանը։ Ինչու է ստացվել այսպիսի պատկեր։ Կարող եմ ձեզ նախապես ասել, որ համընդհանուր վարկանիշի պատկերը կարող է տարբերվել խմբակային վարկանիշի պատկերից, որովհետև խմբերում ավելի շատ ցուցանիշներ են հաշվի առնվել, իսկ ընդհանուր վարկանիշի ժամանակ հաշվի են առնվել միայն այն ցուցանիշները, որոնք ընդհանուր են բոլոր բուհերի համար։ Հետևաբար բուհը կարող է խմբային վարկանիշում լինել ավելի բարձր տողում, իսկ համընդհանուր վարկանիշում ավելի ցածր։ Երևանի պետական համալսարանը նաև անցյալ տարվա առաջատարն է, բազմաթիվ ցուցանիշներով ունի դրական միտումներ, հատկապես ուզում եմ շեշտել, որ մենք մեծ ուշադրություն ենք դարձրել գիտական գործունեությանը, որովհետև ժամանակակից բուհական համակարգում չկա հաջողված համալսարան, չկա ավանդական համալսարան, որը չունի զարգացած գիտական կամ հետազոտական ներուժ։ Հետևաբար խոսել համալսարանների մասին դասական իմաստով հնարավոր չէ, եթե այդ համալսարանը չեն տալիս գիտական պրոդուկտ, չունեն գիտահետազոտական ներուժ։ Համալսարանը տալիս է ոչ միայն բուհական համակարգի, այլ նաև Հայաստանի Հանրապետության գիտական պրոդուկտի մոտավորապես 1/3-ը։ Երկրորդ տեղում սլավոնական համալսարանն է, այս բուհի վարկանիշը աճել է, քանզի անցյալ տարվա ընթացքում բուհը զարկ է տվել երկու կարևոր ուղղությունների, առաջինը դա գիտահետազոտական բաղադրիչի ուժեղացումն է, նոր լաբորատորիաներ, նոր գիտական պրոյեկտներ, այդ թվում Ռուսաստանի Դաշնության հետ միասին, եւ երկրորդ ուղղությունը դա կրկնակի դիպլոմների բազմաթիվ մագիստրոսական նոր ծրագրերն են, թվով 7-ը, որոնք մեկնարկել են Ռուսաստանի առաջատար բուհերի հետ, որոնցից մի քանիսը անգամ տեղ են գտել միջազգային վարկանիշային աղյուսակներում։ Այսինքն սլավոնական համալսարանի հաջողությունը այս տարվա բացատրվում է գիտական բաղադրիչով եւ միջազգայնացման մեծ բաղադրիչով։ Բժշկական համալսարանը այս երյակը եզրափակում է հիմնականում ունենալով որպես նվաճում արտասահմանցի ուսանողների ամենամեծ տեսակարար կշիռը ոչ միայն Հայաստանում, այլ նաև երկու անգամ ավել, քան ԵՄ միջինացված տվյալներն են բուհերով։ Մեր բժշկական համալսարանի ուսանողության շուրջ 20-22% արտասահմանցիներ են, Հայաստանի ոչ մի բու այս ցուցանիշին չի էլ մոտենում, հետև եւ միջազգայնացման տեսակետից բժշկական համալսարանը այստեղ նույնպես իր դիրքերը ամրապնդել է։ Ամերիկյան համալսարանի պարագայում ամեն ինչ շատ լավ է զարգանում, մենք ունենք աճող մրցույթ, բակալավրիական նոր ծրագրերը թույլ են տվել բուհին անցնել նոր որակական փուլ, այս բուհին դեռ պակասում է գիտահետազոտական բաղադրիչի բացահայտումը, որովհետև բուհը չի իրականացնում PhD ասպիրանտական հետազոտական ծրագրեր, եւ եթե բուհի ղեկավարությունը կյանքի կոչի բոլոր այն պլանները, որոնց մասին մենք խոսել ենք միասին, այն է սկսի նաև գիտական ծրագրերի, ասպիրանտական ծրագրերի իրականացումը, կարծում եմ ամերիկյան համալսարան ունի մեծ ներուժ մտնելու երյակ եւ ինչու՞ չէ նաև հավակնելու առաջնորդի դերին։ Պոլիտեխնիկական համալսարանի պարագայում ուժեղ կողմ է հանդիսացել հատկապես ՏՀՏ բնագավառում ունեցած կրթական համատեղ ծրագրերը, լաբորատորիաները մասնավոր հատվածի հետ, ինչպես նաև միջազգային տրանսնացիոնալ կառույցների հետ, ու հա նաև մշտական բարեփոխումների փուլում է։ Ֆրանսիական համալսարանում այն նույն վիճակն է, ինչ որ ամերիկյան համալսարանում, ու հա ունի լավ համբավ շրջանավարտների եւ դիմորդների շրջանակներում, ու հին պակասում է այս պահի դրությամբ գիտական բաղադրիչի եզորացումը, ինչպես ամերիկյան համալսարանում, այնպես էլ ֆրանսիականում, կարծում եմ կա նաև հեռանկար նոր մասնագիտությունների ներդրման հետագայում, իհարկե, խոսքը հետագայի մասին է։ Ճարտարապետաշինի արական համալսարանը անցյալ տարի ստացավ եվրոպական հավատարմագրում, այդ ցուցանիշը ներառված չէ այս վարկանիշում, որովհետև մենք դա հաշվի կառնենք հաջորդ վարկանիշավորման ընթացքում, նույնպես միջազգայնացման բարձր ցուցանիշով։ Մանկավարժականը, Բրյուսելը եւ տնտեսագիտական, ինչպես տեսնում եք, շատ մոտ են իրար գտնվում, տարբեր ցուցանիշներ, տարբեր առաջնահերթություններ են տալիս, բայց բուհերը բարեփոխումների մեծ պոտենցիալ ունեն, հատկապես ուզում եմ շեշտել, որ 8-րդ եւ 9-րդ հորիզոնականներ զբաղեցնող բուհերը կարող են նաեւ բազմազանեցնել իրենց կրթական ծրագրերը
դառնալով առավել հումանիտար եւ խորհրդային միությունից ժառանգած միա մեկուղության մասնագիտական կրթական ծրագրերի իրականացնելու ժառանգությունը թոթափել եւ դառնալ ավելի բազմաֆունկցիոնալ բուհեր, ինչը արդեն երևում է նաեւ Բրյուսելի նոր անունից, անցյալ տարի համասանը վերանվանվեց ոչ լեզվաբանականից դառնալով լեզվահասարակագիտական, արդեն մատուցելով ծրագրեր նաեւ հասարակագիտության ոլորտում, հատկապես միջազգային հարաբերություններ, երկրագիտություն եւ այլն։